Հայաստանը պետական ֆիլհարմոնիկ նվագախմբության 5-ամյակին նվիրված այս ուրեմն ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը կազմակերպել ենք ուրեմն Դրագո Բարզինի ընկերության հետ, որը ներկայացնում է եւ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի ֆոտոները, որոնք արվել են 1 ամիս առաջ, եւ նաեւ մեծ հայ երաժիշտերի ուրեմն ֆոտոնկարները, որը արել է Վահան Քոչարը, այդի ֆոտոնկարիչ։ Այդ թվում դուք կարող եք տեսնել այստեղ Արտեմ Բաբաջյանի նկարը եւ Արտեմ Կոմիտասի նկարը, բնականաբար տեսնում եք Արամելի Չխաչյանին եւ Մարտիրոս Սարյանի միասին եւ Թավյուտակարների ուրեմն նկարները կան։ Այսինքն ես պարզապես ուզում եի նշել, որ շուտով մենք կցնենք անունները այդ մեծ ուրեմն հայերի երիտասարդությունը երևի թե մոռանում են նրանք, ով են դա ցավալի է, բայց հանդեսը չի ավարտվի, միայն փառատոնը կավարտվի, էլի մենք կպահենք, որ մարդիկ գան եւ հիշեն մեր անհատները եւ մեր անցյալը, ծանոթացնել եւ հիշացնել մեծ երաշտերի մասին, ովքեր պարզապես ստեղծել են պատմություն, ներկայացրել են հայ երաշտության, երաշտարվեստը աշխատում։